Բարի կեսօր, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վաղը կիչեցրի Վրաստանի ոչ տարածքի բոլոր վարչական շենքերի պետական դրոշները։ Օգոստոսի 25-ը հայտարարվել է ՍԿՕ օր։ Համապատասխան հրամանը տվել է վարչապետը պայմանավորված շատերի ճանապարհին տեղ ունեցած որբերգական դեպքով։ Դուշեթի մունիցիպալիտետում տեղի ունեցած ավտովտարի հետևանքով զոհվել է 17, իսկ վիրավորվել 3 ուղևոր։ Վերջիններիս տեղափոխել են առաջին համալսարանական կլինիկա։ Բժիշկների խոսքով տուժածների առողջական վիճակը ծայրահեղ ծանր է։ Դեպքի վայրում ամբողջ գիշեր շարունակում էր որոնողավ փրկարարական գործողությունը։ Երկրի առաջին դեմքերն անդրադարձել են շատելիի ճանապարհին տեղի ունեցած որբերգությանը և ցավակցություն հայտնել զոհվածների ընտանիքներին։ Խորը վշտով տեղեկացավ շատելիի ճանապարհին տեղի ունեցած ցնցող ողբերգության մասին, որը խլեց մեր քաղաքացիների կյանքը և որ կան տուժածներ։ Ցավակցում եմ զոհվածների ընտանիքներին և մտերիմներին, գրել է վարչապետն իր նամակում։ Ցավակցական նամակ է հրապարակել նաև Վրաստանի նախագահը։ Խիստ վշտացած եմ շատելիի ճանապարհին տեղի ունեցած ահավոր ողբերգության պատճառով, անկեղծորեն ցավակցում եմ վախճանվածների ընտանիքներին և մտերիմներին, գրել է Սալոմե Զուրաբիշվիլին։ Ցնցող ողբերգություն է տեղի ունեցել Բիսոգյուղի մոտ։ Ցավակցում եմ ավտովտարի հետևանքով զոհվածների ընտանիքներին և մտերիմներին։ Սա ողջ երկրի համար մեծ կորուստ է, ասված է խորհրդարանի ղեկավարի նամակում։ Ավիաղետը ցնցել է բոլորիս։ Դուշեթի մունիցիպալիտետում Շատիլիի ճանապարհին տեղի ունեցած ողբերգությունը խրել է 17 մարդու կյանք։ Ամբողջ Վրաստանը սոքում է զոհերի մահը։ Վշտակցությունս եմ հայտնում նրանց ընտանիքներին, մտերիմներին։ Նման պահերին խոսքերն անզոր են, նշել է մայրաքաղաքի քաղաքապետն իր նամակում։ Իսկ այժմ COVID-19-ի վիճակագրությունն ու իրավիճակը Վրաստանում։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում հաստատվել է կորոնավիրուսի 10 նոր դեպք։ Այսպիսով երկրում արձանագրված դեպքերի ընդհանուր թիվը կազմում է 1421, որից ապակինվել է 1137-ը։ Կորոնավիրուսի այսօր հաստատված դեպքերի 4-ն արձանագրվել է Աջարիայում։ Աջարիայի առողջապահության նախարարության փոխանցմամբ 3-ը ներգրված են և գտնվում էին կարանտինային տարածքում, իսկ 1-ը Քոբուլեթիում հաստատված դեպքի շփման շրջանակից է։ 4 վարակագրին տեղափոխել են Բաթումի հանրապետական հիվանդանոց, որտեղ բուժում է ստանում 30 վարակագիր։ Իսկ Մեստիայից Քութայիսի ինֆեկցիոն հիվանդանոց են տեղափոխել 3 պացիենտի։ Տեղում COVID-19 նախտորոշման բուժում է ստանում 17 պացիենտ։ Իսկ 3 Մեստիայից 3 կորոնավարակագիր են ընդունել կլինիկա։ Նրանց հաղորդական վիճակը գնահատվում է բավարար։ 5 վարակագիր ունի թոքաբորբ։ Տեղեկացնենք, որ պացիենտներից 7-ն անչափահաս են։ Ապատեղեկատվության ազդեցությունը քաղաքացիական ինտեգրման գործընթացի և դրա կանխման կարևորության վրա։ Այս խորագրով հաշտեցման և քաղաքացիական համահավասարության հարցերով պետնախարարի գրասենյակի նախաձեռնությամբ Բորժոմիում բացվել է երկօրյա դասընթաց։ Միջոցառմանը մասնակցում են ազգային փոքրամասնություններով բնակեցված մարզերում գործող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Երկօրյա դասընթացների ընթացքում մասնակիցները ծանոթանում են ապատեղեկատվության սոցիալական ազդեցության բացասական հետևանքներին և քննարկում դրանց տարածումը կանխելու ռազմավարությունը։ Դասընթացն անցկացվում Վրաստանի կառավարության և հաղորդակցման հանձնաժողովի հետ համատեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության և Վրաստանում ՄԱԿ-ի ասոցիացիայի հանդուրժողականության, քաղաքացիական իրազեկության և ինտեգրման աջակցության ծրագրի աջակցությամբ։ Իմերեթիում ընթանում են աղետից հացված վնասների կարգավորման աշխատանքները։ Ցղատուբոյի մունիցիպալիտետում ուժգին անձրևի հետևանքով վնասվել է 10 փողոց և այնտեղ գտնվող ինչպես սեփական, այնպես էլ բազմահարկ շենքեր։ Հորդորատ անձնելուները սողանքների պատճառ են դարձել Գումաթի, Ջիմաստարո, Սորմոնի գյուղերում, ինչպես նաև Մեջխերի և Զարաթի ճանապարհներին։ Ընթանում են մաքրման աշխատանքներ։ 5 գյուղում հեղեղվել են տներ։ Աղետը վնասել է գազի և ջրի խողովակները։ Ընթանում է հաստված վնասի առաջնային հաշվառումը։ Հորդորատ անձնևները խնդիրներ են առաջացրել նաև Տղիբուլիում և Խարագաուլիում։ Հեղեղվել են մի քանի ընտանիքի տներ, վնասվել են ճանապարհներ։ Հորդորատ անձրևների պատճառով հեղեղվել է Քութայիսի կենտրոնական մասը, ինչպես նաև Փոթի, Ավտոմշենեբելի և Ախմաշենեբելի փողոցները։ Հեղեղվել են մի քանի բնակելի տների բակեր, նկուղներ և առաջին հարկեր։ Բաթումիում հաշվում են ջրհեղեղից պատճառված վնասները։ Քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Ալչիչ Չիկովանին հայտարարել է, որ աղետի հետևանքով վնասվել է մոտ 30 տուն, 11 վայրում առաջացրել են սողանքներ, իսկ 4 ընտանիք տեղափոխվել այլ ընտրանքային բնակավայր։ Միջադեպերի արդյունքում ոչ ոք չի տուժել։
Թուրքիայում ավելացել է աղետից զոհվածների թիվը։ Երկրի ներքին գործերի նախարարությունից հայտնվում են, որ 30 նահանգում ջրհեղեղի հետևանքով զոհվել է 6 մարդ, այդ թվում թուրքական ժանդարմայերի 2 աշխատակից։ Տեղական մամուլի փոխանցումը 30 նահանգում փրկարարները կարողացել են փրկել 153 մարդու կյանք։ Եվ վերջում Լուկաշենկոն հրացանով։ Տեղական մամուլը տարածել է տեսանյութ, որում երևում է, որ նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի ձեռքին կա զենք։ Բելարուսի գործող նախագահին զենքով նկատել են Անկախության պալատի տարածքում, որտեղ նա դեպքի վայր է ժամանելու աթիրով։ Մինսկում Լուկաշենկոյի նստավայրի հայրակից տարածքում ընթանում է բողոքի ցույց, որի ժամանակ փորձել են գրոհել շենքը, սակայն նախագահի մամուլի խոսնակի խոսքով ցուցարարներին արագ հետ են մղել։ Այժմ համար նախատեսել ենք այսքան, մեր հերթական թողարկմանը սպասեք ժամը 18:00-ին։ Առայժմ։